Մենք էլ ունենք տենց բան, մեզ մոտ էլ է, հա, առկա, առկա է, առկա է, տենց նամակագրություն։ Ի դեպ իրոք բացառիկ է այդ նամակագրությունը։ Բացառիկ է, որևէ այլ որևէ չկա, սա էքսկլյուզիվ է ուրեմն, ասեմ ձեզ, սա էքսկլյուզիվ է։ Խնդրում եմ հիմա հրապարակել այն։ Բացառիկ բան ունենք, խնդրում եմ այդ հրապարակել։ Ահա։ Տեսեք ուրեմն ինչ են ասում, ժողովուրդ, տեսեք ինչ են ասում։ Ասում են, որ ախպերս հիմա եթե չգնամ Կարապետյանի դատի, 5000 դրամ կփոխանցեք քարտիս վրա, հա ախպերս, քարտի թվերը ուղարկի, վաղը կփոխանցեն։ Եղավ ախպեր ջան, դե ես, մամաս, ախպերս ու տատս չենք գնում։ Եղավ ախպերս, 20000 անում, վաղը կստանաս։ Կարող է անգեր բան էլ ունենաս, որ չի գնալու։ Հա։ Նայեմ ասեմ, բրատ ջան։ Всё, брат, քո ձևերով։ Ահա։ Այս խոսակցությունն էլ է։ Հələ տեսեք, փաստորեն ինչա կատարվում, նայեք հələ սրա մակարդ, այսինքն Սամվել իշխանությունները Սամվել Կարապետյանի միտինգին չգնալու համար մարդը 5000 մարդը 5000 փող են տալիս։ Էսի գժվելու բան։